Արմավիրցի փոքրիկների 4-ամյա Կարինեի ու Հնգամյա Էրիկի մահվան գործով 3 տարվա ազատազրկման դատապարտված բժիշկ Անահիտ Պետրոսյանը պատրաստվում է բողոքարկել դատարանի վճիռը։ Ազատությանը հայտնեց նրա փաստաբան Արայիկ Ղազարյանը։ Դատարանը մեղավոր է ճանաչել բժշկին իր մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու համար։ Մենք դատավճիռից ողջ ենք, պետք է բողոքարկենք վերաքննիչ դատարան, որտեղ մեր դիրքորոշումը նույնն է, որ նա հանցագործություն չի կատարել։ Գուցե ինչ որտեղ սխալ է, բայց դա հանցագործություն չի կարելի համարել։ Իսկ սխալը ո՞րն եք համարում գուցե։ Չէ, եթե ասում ենք գտնում ենք, որ սխալ է արել, ինչ որ անփութություն է, անպատշաճ է եղել բուժմիջոցառման ժամանակ, բայց դա դեռևս դա հանցագործություն կամ շոկը չհայտնաբերել դա հանցագործություն չի։ Ես գտնում եմ, որ երկրորդ ատյանը հնարավոր է, որ այո, ավելի օբյեկտիվ լինի, ավելի հումանիստական լինի։ 3 Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության դատարանը 3 տարվա ազատազրկումից բացի վճռեց նաև 1 տարի 6 ամիս ժամկետով զրկել Անահիտ Պետրոսյանին մասնագիտական գործունեություն իրականացնելու իրավունքից։ Հիվանդանոցում մահացած 4-ամյա Կարինե Հովհաննիսյանի իրավահաջորդի շահերը ներկայացնող Անի Չատինյանն ազատության հետ զրույցում ասաց, թեպետ 3 տարին քիչ է, բայց բավական է, որպեսզի բժիշկ Անահիտ Պետրոսյանը հեռու մնա հիվանդանոցից։ 3 տարին բավականին քիչ է երկու երեխայի մահվան համար, բայց այնուամենայնիվ պատիժ նշանակելու եւ պատժի համար ըստ իմ կարծիքի, հայն կարծիքով այդ ժամանակահատվածն էլ բավական կլինի երևի թե սոցիալական արդարությունը վերականգնելու եւ ինչի՞ չէ պատժի մյուս նպատակներին հասնելու համար, այն է հանցագործի ուղղվելուն հասնելու համար։ Դատարանի այս որոշումը նախադեպային համարող տուժող կողմի իրավապաշտպանն ասաց, պատժաչափն ավելացնելու վերաբերյալ իրենք բողոք կներկայացնեն միայն այն դեպքում, եթե երեխայի ծնողները որոշեն։ Անցած տարի նույն օրը կրկին Անահիտ Պետրոսյանի հսկողության տակ գտնվող Հնգամյա Էրիկը տեղափոխվել է Երևան, ծնողի պնդմամբ արդեն մահացած։ Մայրը Լուսինե Ամիրխանյանը 3 տարվա ազատազրկումը մեղմ պատիժ է համարում։ 3 տարի առաջին անգամ եմ տեսնում, բայց դու 2 երեխայի մի օրում, 2 երեխայի գլուխը ուտես 3 տարի։ Դիսողի ես չեմ հասկանում։ Թեկուզ մի հատ դոմիկի մեջ եմ անում, դոմիկն է կվաճառեմ։ Ոչ մի ծնողի արդյունքներ իրանք չեն մարսելու։ Եթե ծնողներ կան, որ կարող են ինձ հետ պայքարեն, թող ինձ հետ միանան։ Եթե չէ, ես մենակով բոլոր ծնողների արդյունքների համար ինքը պետք է պատասխան տա։ Ու թեև Արմավիրի մարզի հիվանդանոցի ինֆեկցիոն բաժանմունքի ղեկավարը շուրջ 1 տարի է չի աշխատում հիվանդանոցում, Հնգամյա Էրիկի մայրը Լուսինեն միևնույնն է չի վստահում հիվանդանոցի մյուս բուժաշխատողներին։ Առողջական խնդիրներ ունեցող ավագ դստերն էլ այսօր Երևան էր բերել բուժման։ Պնդեց, բժիշկ Անահիտ Պետրոսյանն իրեն զրկեց երջանիկ ապրելու հնարավորությունից։ Ասում է, առ այսօր գիշերներ է լուսացնում որդու գերեզմանի մոտ։ Պատմեց, վերակենդանացման բաժանմունքում որդին 10 օրից ավելի պայքարել է կյանքի համար, բայց ապարդյուն։ Անկամ սպասում եմ, որ նա լավ նորություն իմանամ, որ կասեն երեխեք ապարդյուն է, ոչ մի բան չէ։ Դատական նիստերից մեկի ընթացքում, երբ դատավորը հարցրեց ամբաստանյալ բժշկուհուն ինչպես պատահեց, որ հսկողության տակ գտնվող 2 երեխաներն էլ մահացան, Պետրոսյանը պատասխանեց, ինքն արել է ամեն բան։ Մի երեխան, ասենք, հնարավոր է, բժիշկը ուշադիր չի եղել, երկրորդին մեզ ոչ մի բան չէր ասում։ Դե ուշադիրը ես չեմ կարող ինձ անուշադիր համարել, որովհետև ես ինքս նախորդ օրը եղել եմ հերթապահության, մի սուտկա մնացել եմ հիվանդանոցում, մինչև վերջին րոպեն ես երեխաների կողքին եմ եղել, ես այդպես անտարբեր չեմ եղել, որ ասեմ թող գնացել եք դու, որովհետև մենք բժիշկներս աստված չենք, եթե այդպես լինի ոչ մի բան չի լինի կյանքում, միայն Աստվածն է ամենակալը, ամենազորը, ամենը։ Այդ օրը մինչև դատարանի դահլիճ մտնելը լրագրողների հետ զրույցում բժշկուհի Անահիտ Պետրոսյանը դեռ վստահ էր, որ դատարանն իրեն կարդարացնի։ Ինձ թվում է արդարությունը կվերականգնվի, արդարության կողմն։ Վերադառնալու եք աշխատանքին։ Հույսով եմ։ Իսկ եթե ձեր մեղքը օրինակ դատարանը ճանաչի ձեզ մեղավոր։ Ես ինքս իմ խիղճ Աստծո առաջ մաքուր է եւ ես չեմ կարծում, որ ճշմարտությունը չի վերագտնվելու։